Սկզբում գործ էի ման գալի երկար ժամանակ, որովհետև ոչ մեկին չգիտեինք, չգիտես ուր գնաս, ինչ անես։ Իքրայի փողն էլ պրծնում է։ Հա, բա ինչ, ինքրայի փողն է պրծնում է, բայց հետո տենց մի 6-8 ամիս հետո մեկին գտա, ասեց բանը, անտիկ խալի վերանորոգել գիտես, ասի ոնց ես չես ասում։ Սահկյան դրանով եմ զբաղվել։ Ընդունեց գործի 140 դոլար շաբաթը։ Ու այդ խեժ մարդու խալին փչացրեցի առաջի, բայց սովորեցի էլի։ Իսկ Բեյքերի հետ ինչպես ծանոթացաք։ Այդ խալի տեղը որ ընդունվա, ծանոթացա մի պարսիկ տղայի հետ, որ մինչև հիմա ընկերություն ենք անում։ Ուրեմն ինքը այդ ժամանակ ընդունվեց NYU, New York University, ռեժիսորսկի ֆակուլտետ, ու իր դասընկերը Շոնն էր։ Ու տենց իրար հետ շփվում էինք, հետո ավարտելու ժամանակ այդ մեր ընկերը, պարսիկ տղան, ինձ խնդրեց, որ ես իր ֆիլմի մեջ խաղամ, ու Շոնը պրոդյուսերն էր այդ ֆիլմի։ Դրանից հետո ոնց որ Շոնը ինչքան որ ֆիլմ արել է, միշտ ինձ հրավիրել է։